տարվանից դիմել են, ու մինչև այսօր որևէ գրանցում չի կատարվել։ Այդ մարդու մոտ մեկը չի եկել ստուգի, տեսնի իր դիմումը, այդ ձեր ասած 18 կետերը բավարարում են, չեն բավարարում։ Այսինքն մենակ հայտարարելով կամ կառավարության որոշում ընդունելով հարցը չի կարա լուծվի։ Այսօր մարդիկ գոյատևելու խնդիր ունեն։ Այդ է այսօր մարդկանց բերել ստեղ։ Իրանք չեն ասում մեզ ձրի փող տվեք, ասում են աջակցություն տվեք մեզի։ Հարցը կլուծվի, տված պետության տված գումարները մենք հետ կվերադարձնենք։ Ստեղ ոչ մեկ անհատույց գումարի ակնկալիքով չի եկել, ժողովուրդ ջան։ Իսկ կներեք, հաշվել եք, օրինակ, եվրոպական շուկա մտնելու համար ամեն տնտեսվարող ինչ չափի ներդրում կանի, եթե, օրինակ, կառավարությունը փաստացի դա շրջանառությունը կարգավորի։ Ես չեմ կարող ասել, ես ընդհանրապես արտահանման գործընթացների հետ կապ չունեմ, ես ընդամենը միության տնօրենն եմ, իսկ ձկնաբույծները դա արտադրողներն են, այսպես ասած։ Եկեք նաև նրանցից, հա, մի քանիսի հետ։ Ասենք մենք ունենք այսօր 100 ավել տնտեսություն, բայց ունենք երևի առավելագույնը 10 արտահանող։ Այն մնացած այդ 100-ը բոլոր այդ 10-ին են նայում, ժողովուրդ ջան։ Շնորհակալություն։ Պարոն Կարապետյան,